Դեռահասային շրջանը նաև առանձնանում է սեռական փորձարկումներով և առաջին փորձով։ Եթե սիրում ես, օրինակ, պիտի հարաբերություններ ունենաս։ Եթե մեծ ես, հա, ապա մեծ լինելը և հասուն լինելը այդ տարիքում նաև հավասարվում է փորձ ունենալու հետ։ Հոգեբանական առումով ինչ խնդիրներ կարող են առաջանալ հատկապես դեռահասային սեռական փորձարկումների առումով։ Առողջ են միայն այն դեպքում, երբ որ դա երկու անձի ցանկությամբ է տեղի ունենում, այլ ոչ թե բռնության, մանիպուլյացիայի կամ շանտաժի, ինչ որ սենց դաշտ կա, որ ես ինչ էլ անեմ, միևնույնն է, չեմ պատժվի։ Ինչու՞, որովհետև դիմացինը կամանչի ու երբեք չի խոսի դրա մասին։ Բերել մեզ մոտ կապտուկներով, պահանջելով, որ բացատրեք, որ ինչով որ ինքը զբաղվում է, դա խնդիր է, մեղք է, հետո լուրջ խնդիրների է ինքը բախվելու։ Հանկարծ դա չանես, որովհետև ես քեզ կպատժեմ և դա ամոթ է, հետո ոնց ես նայելու ուրիշի աչքերի մեջ։ Գիշերային զրույցներ։ Ամեն ուրբաթ